Tazmatani chira. Tazmatani chira. Tazmatani chira. Tazmatani Կոտրենք ու տենք, հա? Մենք ինչ պատրաստեցինք։ Բաղացին կոտրելու։ Չի։ Չի։ Մալատոկո։ Չագուզո։ Մալատոկո։ Որ չագուզո։ Չո, ես գիտեմ։ Չո, ես գիտեմ։ Չո։ Երեխաներ, կարող ենք եւ Ռուբենի ասած մուրճով կոտրել եւ կոտրիչով կոտրել եւ կարող ենք, եթե ոչինչ ձեռքի տակ չունենանք, քարով կոտրել։ Հա? Կարևորը կորիզ ուտենք։